Անբավեշտյանը չէլ 2017 թվականի ապրիլի 2-ին տեղի ունեցած ազգային ժողովի ընտրությունների արդյունքները պահանջով կոնգրես ՀԺԿ Տաշինքը միակ քաղաքական ուժն էր, որ օրենքով սահմանված վերջնաժամկետում դիմեց սահմանադրական դատարան։ Եվ պարոյական չէր, եւ քաղաքական չէր, եւ իրավական չէր, եթե այս կամպանիայում տեղի ունեցած այդ ամբողջ պրոցեսը քաղաքական ուժերը ընդունեին խելոք, սուսուփուս և համակերպվեին դրա հետ։ Չհամակերպվելով խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած վերջնական արդյունքների հետ, Տաշինքը որպես հիմնական փաստարկ նշում է, որ ապրիլի 2-ին կայացած ընտրությունների ընթացքում չեն ապահովել այն հիմնական սկզբունքները, որոնք սահմանադրությամբ պետք է ապահովեր պետությունը։ Դրանք են կամքի ազատ ձևավորումը, քվեարկության գաղտնիության իրավունքը, հատկապես վարչական ռեսուրսի չարաշահումը։ Քվեարկության օրվա բազմաթիվ խախտումները, ոչ թե խախտումներ, ծրագրված, համակարգված նախասան, տեսախցիկների խապանումը առավոտ 7-ից մինչև ժամը 13-ն ընկած ժամանակահատվածում, գրեթե համատարած ամբողջ հանրապետությունում։ Հոգեբանական ճնշման բոլոր մեթոդները ընտրողներին ահաբեկելու վարչական լծակներով։ Ըստ ՀԱԿ ներկայացուցիչ Մուրադ Գրիգորյանի, այս և այլ թերությունների պատճառով ընտրությունների ընթացքում հնարավոր չի եղել արձանագրել ժողովրդի կամքն այնպիսին, ինչպիսին իրականում կա։ Մենք համարում ենք, որ այն ամբողջ սոուսը ընտրակերձիկների, որ կիրառեց իշխանությունը այս ընտրություններում, դա մի քանի անգամ բավարար էր, որպեսզի ընտրություններն անվավեր ճանաչվեն։ Դաշինքում համոզված են, որ սահմանադրական դատարանին ներկայացվել են այնպիսի նյութեր, որոնք ընտրությունների ընթացքի վերաբերյալ իրական փաստեր են պարունակում։ Իսկ այգական քանակությամբ փաստեր, փառք Աստծո, տեսախցիկներով ֆիքսված բազում, այլ կրկնակի քվեարկություններ, ուղղորդվող քվեարկություններ, միտումնավոր կուտակումներ։ Ըստ փաստաբան Աննա Տավթյանի, օրենսդրական պահանջով սահմանադրական դատարանը փողոքարկման դիմումն ընդունելուց հետո պարտավոր է հնգորիա ժամկետում նշանակել դատաքննություն։ Տվյալ դեպքում պիտի պարտադիր ներկայացված լինի պատասխանող կողմ։ Պատասխանող կողմը դա ընտրության արդյունքները անփոփոխ մարմինն է, տվյալ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Հնարավոր են նաև համապատասխանողների ներգրավումներ, այսինքն տեղական ինքնակառավարման մարմիններ կամ պետական մարմիններ, որոնք այս կամ այն կարգով պարտավոր էին ընտրության անաչառությունը ապահովել իրենց պետական կարգավիճակով կամ տեղական ինքնակառավարման կարգավիճակով, բայց չեն արել։ Սահմանադրական դատարանը պարտավոր է առավելագույնը 15 օրվա ընթացքում քննել դիմումը։ Եթե որոշումը կայացնի ապրիլի 29-ին, ապա նոր ազգային ժողովի առաջին նիստը կկայանա մայիսի 18-ին։ Նաև առավելագույն ժամկետ սահմանված գործի բարդությունից ելնելով, դա 50 օրն է, և եթե սահմանադրական դատարանը օրենքով նախատեսված այդ ժամկետներում ավարտում է գործի քննությունը, պիտի ընդունի երկու որոշում՝ կամ մերժի հայցը, կամ բավարարի հայցը։ Դատելով նախորդ ընտրությունների փորձից, կոնգրես ՀԺԿ Տաշինքը համոզված է, սահմանադրական դատարանի ընդունած որոշումն իրենց համար անակնկալ չի լինելու, բայց ինչպիսի որոշում էլ կայացվի, քաղաքական ուժը պատրաստ է իրավական դաշտում շարունակել իր պայքարը հանուն արդարության։ Մարինե Տերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։